Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ մայիսի 27-ի վաղարավության Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զորամասերից մեկի պահպանության տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս ադրբեջանական զինված ուժերի զինծառայողների կողմից շրջափակվել և գերեվարվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 6 զինծառայող։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ գերեվարված զինծառայողներին վերադարձնելու ուղղությամբ։ Պաշտպանության նախարարությունը նաև հայտնել է գերեվարված պայմանագրային զինծառայողների անունները, միաժամանակ ընդգծելով, որ Ադրբեջանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունը, ըստ որի ադրբեջանական զինված ուժերի կողմից գերեվարված հայ զինծառայողները գտնվել են Ադրբեջանի տարածքում, չի համապատասխանում իրականությանը։ Պաշտպանության նախարարությունը նաև հրապարակել է տեղանքի մանրամասն քարտեզը, ևս մեկ անգամ ընդգծելով, որ հայ զինծառայողները գտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում և չեն հատել սահմանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել։ Մայիսի 12-ից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ թափանցած ադրբեջանական զորամիավորումները շարունակում են սադրիչ գործողություններ իրականացնել մի շարք ուղություններով։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից իրականացվող այս սադրիչ գործողությունները նպատակ ունեն առավել լարել իրավիճակը, ինչը կարող է լրջորեն վտանգել տարածաշրջանային խաղաղությունը և կայունությունը։ Խստորեն դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության և ինքնիշխանության դեմ ուժի կիրառումը և ընդգծում, որ ադրբեջանական զինուժի բոլոր գործողությունների և դրանց հետևանքների պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Գերեվարված հայ զինծառայողները պետք է անհապաղ և անվերապահ վերադարձվեն, ասվում է հայտարարության տեքստում։ Կառավարության նիստի մեկնարկին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը խոսել է Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում ադրբեջանական զինված ուժերի կողմից հայ 6 զինծառայողի գերեվարման հանգամանքների մասին։ Փաշինյանը նշել է, որ հայ զինծառայողները ինժեներական աշխատանքներ էին կատարում։ Գործադիրի ղեկավարի խոսքով տեղի ունեցածը ոչ թե գերեվարում է, այլ հայ զինծառայողների առևանգում Հայաստանի տարածքից։ Իրականացվել են ականապատման աշխատանքներ, ընդ որում ուզում եմ հատուկ ընդգծել, որ այդ աշխատանքները իրականացվել են զուգորդվելով զգուշացնող նշանների տեղադրմամբ, այսինքն դրանք ոչ թե արվել են դիվերսիոն նպատակներով, այլ ականապատումը իրականացվել զուգահեռաբար տեղադրվել են զգուշացնող նշաններ տարածքի ականապատված լինելու վերաբերյալ։ Այս գործողություններ իրականացվել են մեր սահմանի պաշտպանության մակարդակը բարձրացնելու նպատակով։ Իհարկե, հետագայում արդեն եղել այն տեղեկատվությունը, որ մեր զինվորները գերեվարվել են, գերեվարման հանգամանքները դեռ իհարկե պետք է պարզվի, բայց մի բան հստակ է, որ դա ըստ էության գերեվարում չէ և տեղի է ունեցել մեր զինծառայողների առևանգում Հայաստանի Հանրապետության տարածքից։ Դուք տեղյակ եք, որ այդ տարածքներում մայիսի 12-ից գտնվում են նաև Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումներ և հարցը հենց այս համատեքստում է և ուզում եմ հատուկ ընդգծել, որ տեղի ունեցող գործընթացները բացարձակապես անընդունելի են մեզ համար և այս կարգի միջադեպերը տեղի են ունենում այն պատճառով, որ ոմանք ուզում են այնպես անել, որ մենք համակերպենք մեր տարածքում ադրբեջանական ուժերի ներկայության հետ, ինչը տեղի ունենալ չի կարող։ Էլի եմ ասում, դեպքի առավել մանրամասն հանգամանքները կպարզվեն, բայց պետք է արձանագրել, որ դեպքը տեղի է ունեցել մեր տարածքում և 6 զինվորները, զինծառայողները ունեցել են ինժեներական խնդիր, սահմանի կահավորման խնդիր, որը ըստ էության շարունակաբար տեղի է ունենում ամբողջ սահմանի երկայնքով և պետք է տեղի ունենա մեր սահմանների ամրապնդման տեսակետից
Եվ շատ կարևոր եմ համարում, որ այս դեպքի առիթով նույնպես ընդգծել, որ հարցը ամենևին չպետք է օգտագործվի ներքաղաքական նպատակներով, սա կարևոր եմ համարում, ընդ որում կարծում եմ, որ պետք է դատապարտել այս իրավիճակը բանակի և զինված ուժերի դեմ օգտագործելու բոլոր փորձերը, որովհետև զինծառայողները, զինվորները բանակը կատարում են Հայաստանի սահմանները պահպանելու, պաշտպանելու իրենց գործառույթը, նաև միանշանակ է, որ արդեն վերջին օրերին տեղի ունեցող միջադեպերը արձանագրում են, որ սա ամենևին սովորական իրադրություն չէ, ինչպես փորձ է արվում ներկայացնել մասնավորապես Ադրբեջանի իշխանությունների կողմից, սա Հայաստանի տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը սպառնացող ուղղակի վտանգ է, որը միջազգային իրավունքի օգտագույն խախտում է, և սա այն պարագան է, երբ Հայաստանի Հանրապետությունը պետք է օգտագործի բոլոր, այդ թվում միջազգային լծակները իրադրությունը շտկելու և կարգավորելու համար, և մենք դրա համար անհրաժեշտ բոլոր միջոցները ձեռնարկելու ենք, պետք է երկու հակառակորդի երկու նպատակներ արձանագրել և կառավարել այդ նպատակները, նպատակներից մեկը արդեն ասացի այն է, որ տարբերակա իրադրությունը զարգացնել այնպես, որ իրեն զինված ուժերի ներկայությունը մեր տարածքում դիտվի որպես ինքնին ենթադրվող և սովորական բան, երկրորդ սցենարի մասին ես մի քանի անգամ խոսել եմ, հրահրել ռազմական բախում իրադարձությունը ամբողջությամբ և իրադրությունը վերահսկողությունից դուրս բերելու նպատակով։ Մենք այս երկու նպատակներից որևէ մեկին տուրք չպիտի տանք։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Գեղարքունիքի մարզում է նա հանդիպում է ունեցել Կութ համայնքի բնակիչների հետ։ Մեզ պետք է այս իրավիճակում համախմբվել, ամենակարևորը։ Ինչի, որովհետև ամեն անգամ, երբ որ Ադրբեջանը տեսնում է, որ ունի շանս մեզ իր արդեմ հանելու, ավելի ոգևորվում, ավելի ակտիվանում է։ Մենք պետք է հստակ ցույց տանք, որ անկախ նրանից ներսում ինչ տարաձայնություններ կան եւ այլն, իրանց գործողությունների մեր առաջին արձագանքը լինելու է համախմբումը։ Այս շատ կարևոր բան է։ Ընդհոք ես ուզում եմ ասեմ, որ այս հարցին մենք այս ընթացքում բավարար չափով ուշադրություն չենք դարձրել, եւ այստեղ մենք մեր բոլոր զոհերի ընտանիքները, մեր բոլոր գերեվարված հայրենակիցների ընտանիքները, մեր բոլոր սահմանապահ գյուղերի բոլոր բնակիչները, Երևանի կենտրոնից մինչև Կութ համայնքի բնակավայրի գյուղամեջը, մենք բոլորս մի ընտանիք ենք և մի օջախ ենք, և պետք է այս տրամաբանությամբ բարձրացնենք, որևէ սասանում այս առումով պետք է չլինի։ Երկրորդը, ստապությունը, շատ կարևորա ստապությունը։ Այս իրավիճակում պարզավոր շատ նյարդային է իրավիճակը, շատ հուզական է իրավիճակը, պետք է մենք մեր ստապությունը չկորցնենք, և մեր, այսինքն ինչի ստապությունը չկորցնենք, և նաև հավասարակշռությունը չկորցնենք, որովհետև եթե ստապությունը և հավասարակշռությունը կորցնենք, դա մեզ կխանգարի իրավիճակը ճիշտ գնահատել, ճիշտ կողմնորոշվել և ճիշտ որոշումներ կայացնել։ Ազգային ժողովի նիստ այսօր սկսվել է հայ զինծառայողների գերեվարման հանգամանքը դատապարտելով ելույթ է ունեցել Միքայել Խմբակցության ղեկավարը, այնուհետ Բարգավաճ Հայաստան Խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանն է անդրադարձել իրավիճակին։ Կարճ հայտարարություններից հետո տեղի ունեցել 3 քննարկված նախագծերի քվեարկությունները։ Այսպիսով խորհրդարանը ավարտել է հերթական նիստի աշխատանքները։ Այսօր լուր տարածվեց, որ Հայաստանի Հանրապետության սահմանից պաշտոնական մեկնաբանությամբ գերեվարվել են հայ զինվորներ, սակայն Հայաստանի Հանրապետության սահմանից մենք չենք կարող անվանել դա գերեվարում, դա առևանգում է։ Եվ դա տեղի ունենում այն պարագայում,
երբ այսօր մեր միջազգային գործընկերները, մեր բոլոր գործընկերները պատշաճ գնահատական չեն հասցնում և իրեն իրենց անունով չեն կոչում։ Ես կոչ եմ անում մեր բոլոր գործընկերներին, անպայման և պարտադիր կերպով հստակ գնահատական և հստակ դիրքորոշում հայտնել Ադրբեջանի անթույլատրելի գործողությունների նկատմամբ։ Մեր հանրության շրջանում կա ակնկալիք և բոլորիս մոտ կա ակնկալիք, որպեսզի ՀԱՊԿ-ը շատ օպերատիվ կերպով արձագանքի տեղի ունեցող իրադարձություններին։ Եվ այդ օպերատիվ արձագանքի հապաղումն է, միգուցե, որ հանգեցնում է նման զարգացումների և էսկալացիաների։ Եվ ես կարծում եմ հետագա լարումներից և բախումներից խուսափելու համար, այն անվտանգային համակարգը, որին մաս է կազմում Հայաստանի Հանրապետությունը, այն գործընկերները, այն միջազգային գործընկերները, ում անհանգստացնում է հարավային Կովկասում տեղի ունեցող նման անթույլատրելի գործողությունները և զարգացումները Հայաստանի Հանրապետության, տարածքային ամբողջականության, ինքնիշխան պետության նկատմամբ, պետք է հստակ գնահատական ստանա։ Պիտի անդրադառնամ կրկին այսօր առավոտյան Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում զինված ուժերի այն զորամասի պահպանության տարածքում, հարգելի հայրենակիցներ, ուշադրություն դարձրեք, պահպանության տարածքում ադրբեջանցիները մտնում և առևանգում և գերեվարում են, պաշտպանության նախարարությունը դա հաստատել է, այլապես մենք որևէ հիմք չենք ունենա հավատալ, որ կարող են մտնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պահպանության տարածք, առևանգել, նկարները տեսել եք, գետնին պարկեցնել 6 զինվորի և գերևարել։ Սա այլևս աղետ է, սա այլևս անթույլատրելի է, հարգելի հայրենակիցներ, ադրբեջանցիները մայիսի 12-ից հատել են Հայաստանի պետական սահմանը, սպանում են զինվոր, ամեն որ սահմանային տուրը դմփոցներ, հիմա էլ մտել են պահպանության տարածք և գերևարվել են։ Սա այս աղետը կանգնեցնել է պետք և պաշտպանության նախարարության ամենօրյա ռեժիմով հայտարարությունները, որ կոչ ենք անում ադրբեջանական զինուժին գնալ, այլապես և այլապես մենք չենք տեսնում, այս իշխանությունը հանձնեց Արցախը, հիմա այս իշխանության ներկան մեր տարածքային Հայաստանի սուվերեն տարածքի վտանգն է, և հետո ասում եք կա ապագա, ես սարսափում եմ մտածել ձեզ հետ ապագան։ Ես խնդրում եմ, որ ատելության խոսք չտարածեք հատկապես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովից։ Եվ դա հարիր չէ նաև ձեր կարգավիճակին, թե որպես պատգամավոր և թե որպես այն հանձնաժողովի նախկին նախագահ, որին ներկայացնում եք դուք և որի անդամ հանդիսանում եք հիմա դուք։ Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը Գեղարքունիքի մարզում հայ ծառայողների գերեվարումը ադրբեջանական զինված ուժերի կողմից ահաբեկչություն է որակել։ Նախ և առաջ նման քայլով Ադրբեջանը կրկին ցույց է տալիս, որ որևէ ողջամիտ և քաղաքակիրթ ձևով չի ուզում և պատրաստ չէ իր հարաբերությունները կառուցելու Հայաստանի Հանրապետության հետ։ Նշել է Բաբայանը, հավելելով, որ Ադրբեջանի այդ պահվածքը հարված է նաև ՀԱՊԿ-ին, որովհետև ահաբեկչություն է կատարվել նրա անդամ հանդիսացող երկրի զինված ուժերի զինծառայողների նկատմամբ։ Իսպանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը հայտնում է, որ 3 իսպանիայի պատգամավորների կոնգրեսի արտաքին գործերի հանձնաժողովը ընդունել է միջնորդություն, որով հորդորում է կառավարությանը պահանջել Ադրբեջանի իշխանություններից իրագործել 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, մարդկային վերաբերմունք ցուցաբերել ռազմագերիների նկատմամբ, անհապաղ ազատ արձակել բոլոր հայ քաղաքացիական անձանց և զինվորականներին, որոնք Ադրբեջանում պահվում են ռազմագերիների կարգավիճակով, տեղեկություններ տրամադրել Ադրբեջանում պահվող բոլոր անձանց վերաբերյալ, դուրս բերել զորքերը Հայաստանի Սյունիքի մարզից։ Հայաստանում անցած 1 օրում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 140-ով, հասնելով 222409-ի։ Գրանցվել է հիվանդությունից մահվան ևս 5 դեպք, այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 4416-ի, ևս 1079 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվը ավելացել է 308-ով և հասել է 212265-ի։ Այս պահին Հայաստանում բուժվում է 4416 մարդ։ Այս ժամին այսքանը, կանդիպենք ժամը 18-ին։
Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։